Ադրբեջանի ժամանած պատգամավորները հետևում Երևանում և այստեղ հողոքիակցի են իրականացնում ժողովրդավարության առնչությամբ և այլն։ Դուք Արցախից եք ժամանում, որն է ձեր այստեղ գտնվելու նպատակը և ինչ ոչով եք եկել և ինչ եք որոնում առհասարակ Հայաստանի իշխանությունը։ Նախ եկել եմ Արցախից, որպեսզի սա մեկ անգամ ևս ոչ լինի կամ սկսմեսի չլինի մեր հարությանը, որ Արցախ Հայաստան դա մեկ է, Արցախ հայն է, և ունի նույն ձայն իրավունքը, հատկապես այս ահասարսուկ պատերազմից հետո, երբ Հայաստանի իշխանության ղեկավարը ուղղակի միանձնյա որոշեց ու Արցախում կյանքով ուղեց, դարձրեց գնավեր, տնավեր և հասցրեց ձեզ սարսափելի վիճակում հագնվում է Արցախում։ Հաջորդը սա մի հարթակ է, որտեղ հնչեն մեր բոլոր պահանջները և պիտի մի անգամ ևս հնարավորություն ունենանք այս իշխանություններից և ընդհանրապես աշխարհից պահանջել մեր գերիների վերադարձը, մեր հայրենակիցների վերադարձը իրենց բնակավայրեն, իրենց հայրենիքում, որովհետև պատերազմը չի կարող որոշիչ լինել, պատերազմը կարգավիճակ չի տալիս։ Եթե Հայաստանի իշխանությունները ուղղակի մեր հայրենիքը որոշեցին ու ներեցին, այդ Հայաստանի իշխանության ղեկավարը հաստատ խտիտակ ստորագրեց, որտեղ հստակ դրված է, որ բնի տեղահանվածների կանգնում հաջորդը, որ գիտեք երևի ինձ հետաքրքիր էր իրականում ինչպես կտունի մեր հանրությունը, ադրբեջանցիների ներկայությունը Երևանի սրտում, որովհետև եթե դեռևս գոնե երկու տարի առաջ կամ երեք տարի առաջ այս իշխանությունները Ադրբեջանի և Թուրքիայի հետ համագործակցությունը փորձում էին դեռևս կաթիլ առ կաթիլ մատուցել մեր հանրությանը, այսօր իրենք ուղղակի դա արդեն բացահայտ են անում հրավիրելով Երևան Ադրբեջանից նաև պատվիրակություն։ Եվ իմ էստեղ լինելը նաև պիտի ինչ-որտեղ սթափեցնող լինի մեր Հայաստանում բնակվող հայրենակիցների համար, որ այս բոլոր տեխնոլոգիաները, որը կիրառվեցին ժամանակին, արդյունքում հանձնվեց Արցախը, արդյունքում մենք ունեցանք շատ ավելի մեծ եռաբլուր, ունեցանք շատ ավելի մեծ եղբայրական շահամալի։ Եվ այդ նույն տեխնոլոգիան այսօր կիրառվում է Հայաստանում, և սարսափելի է մեր բոլորի համար, որ Աստված մի արած է, նույն վիճակում կարող է հայտնվել նաև Հայաստանի Հանրապետությունը և այլևս հայի գործընթացի մասին խոսել ուղղակի անիմաստ կլինի, որտեղ այն գործընթացները, որ հիմա կան Հայաստանի Հանրապետությունը, դա ուղիղ տանում է հենց դրան, այսինքն Հայաստանը ևս կարող է հայտնվել Արցախի։ Տիկին Հակոբյան, այսօր Շուշիի հռչակագրի մասին նախագիծը բացական եզրակացություն ստացավ ազգային ժողովում, սրա վերաբերյալ կուզեի ձեր կարծիքը, իրականում որտեղ պետք է լինի, հա, պայքարը, Եվրանեստի նիստերի դիմաց, ազգային ժողովի դիմաց, երբ այսպես ասած մեր երկրի ազգային ժողովն է արդեն բացական եզրակացություն տալիս թուրք-ադրբեջանական այսպես ասած ագրեսոր հրետարաբանությանը։ Կոնկրետ իմ այստեղ գտնվելը ավելի շատ ես չեմ տարանջատում այլևս և միշտ Թուրքիա, Ադրբեջան, այսինքն իշխանություններ և Հայաստանի իշխանություններ շատ վաղուց ինձ համար կոնկրետ մեկ հարթակում են, որովհետև իրենք երբևէ զատ չեն աշխատել և կարծում եմ միամիտ կլինեինք, եթե կարծեինք, որ Շուշիի հռչակագրի դատապարտող այդ հայտարարությունը, որոշումը կամ փաստաթուղթը պիտի իրենք կողմ քվեարկեին դրան և կողմ լինեին, որտեվ հատկապես ինչ ձևավորվել է այս հարթարանը նախկին է ևս Արցախանպաստ, Արցախին կամ Հայանպաստ կամ Հայաստանին նպաստ որևէ բան չի արվել, այդտեղ հատկապես Արցախ անունը և որ տրվում է այդ հարթարանում, միանշանակ իշխանության կողմից ընդունվում է սվիններով և չեմ կարծում, որ այստեղ որևէ մեկը սպասում էինք, որ այսօր պիտի Հայանպաստ կամ
որտեղ սա ավելի շատ այս հայտարարությունը ոչ թե կոնկրետ Արցախի վերաբերող է, այլ ընդհանրապես ողջ հայության է, որովհետև շատ լավ բոլորս պատկերացնում ենք կամ այն մարդիկ, ովքեր չեն պատկերացնում, ինչ է նշանակում Շուշիի հռչակագիր, կարծում եմ մի քիչ կարդալու արդյունքում կհասկանան ինչ է նշանակում Արցախի խորհրդարանը միաձայն Հայաստանի երկրորդ և երրորդ նախագահների նկատմամբ է քրեական հետախուզում իրականացնում կամ հայտարարում։ Սրանք ուղղակի գիտեք Ադրբեջանի իշխանություններն են այս առումով նման Հայաստանի իշխանություններին, այսինքն իրենք աշխատում են ժողովրդի զգացմունքների վրա, փորձելու են այս կերպ վախ առաջացնել մարդկանց մեջ, որ տեսեք, մենք վիճակի ենք, գալու ենք և ձեր և ներկայիս և նախորդ իշխանություններին ուղղակի ձերբակալենք տանենք։ Իհարկե մենք մեր քաղաքական թիմը, այսինքն Արցախի դիմադիր 3 խորհրդարանական խմբակցությունները հայտարարությամբ հանդես եկան, որ որևէ մեկը դա ուտնցուկություն է հենց Արցախի պետականության, Արցախի դեմ իշխանության, և չի կարող որևէ մեկը գալ, բնականաբար Արցախի նախագահին ձերբակալել և տանել, առավել ևս չի կարող Հայաստանում երկրորդ և երրորդ նախագահներին։ Սա իհարկե ոչ կարելի է անտեսել, ոչ կարելի է լուրջ վերաբերվել, որովհետև կարծում եմ նման քաղաքականության Ադրբեջանի մեր համար լուրջ չէ, իրենք 30 տարի շարունակ քաղաքականությունը վարել են, որտեղ ցուցակ վախ առաջացնում։ Բայց չկան արձագանքներ Հայաստանից, հա, հայաստանյան իշխանություններից, սա լուր համաձայնություն է Ադրբեջանի դատախազության հայտարարությանը, թե ինչպես կմեկնաբանեք դուք։ Անտարբերություն, համաձայնություն, այո, իրենք երբևէ գոնե, հա, պատերազմի հետո ես չեմ հիշում մի դեպք, որ Հայաստանի իշխանությունները հակառակված են ադրբեջանական իշխանությունների որևէ հայտարարությանը կամ խոսքի։ Հակառակը, երբ Ադրբեջանի իշխանությունից ինչ-որ մի հայտարարություն լինում է կամ հենց Ալիևից, անմիջապես դրան հաջորդում է Հայաստանի նմանատիպ արդեն հայերեն լեզվով իշխանությունների հայտարարությունները նույն կոնտեքստում, ես չեմ տեսնում տարբերությունը, և իրենք բնականաբար ինչ արձագանք պիտի անեին, արձագանքը պիտի լիներ համաձայնություն, իրենք հաստատ հակառակ արձագանք չէին անել։ Շուշիի հռչակագիրը, որին կարծես թե շատ ջայր նաև չմոտեցան, շատ նաև մեր հանրությունը դա չի սկիչի երեկ պատկերացնում չէ իմ պարնակում, դա ուղղակի թուղթ չէ, որի տակ երկու մեզ թշնամի պետությունների ղեկավարները ստորագրել են Շուշիում։ Սա հռչակագիր է, որը ի վերջո բերում է մեծ Թուրանի գաղափարի իրականացման է, այսինքն երկու իսլամական պետություններ այսօր ոչ միայն ռազմական համագործակցության մասին հաստատում են ստորագրել, այլ տարբեր միջավայրերի համագործակցության հաստատում են ստորագրել, և սա իրականում նախ լուրջ մարտահրավեր է Հայաստանի Հանրապետության համար, սա շատ վտանգավոր է, երբ որ թշնամի, հա, հարևան երկու պետությունները միավորվել են բոլոր առումներով, սա նաև վտանգ է ներկայացնում աշխարհի համար այն առումով, որ սա մի տեսակ կոչ է նաև իսլամական մնացած այլ պետություններին միանալու այս հռչակագրի, և կարծում եմ զարմանալի չի լինի, եթե շատ շուտով մենք տեսնենք նաև մեկ այլ պետության միացումը այս հռչակագրին, և ի վերջո մեծ Թուրանի գաղափարի իրագործմանը։